Այսօր իմ հյուրը սիրված տաղանդավոր երգիչ Գուրգեն Դաբաղյանն է։ Պապիկս Դաբաղյան Գուրգեն Լևոնի, ծնված մարտի 10, ես նույնպես Դաբաղյան Գուրգեն Լևոնի, ծնված մարտի 10։ Մենք միասին անցնելու ենք Գուրգենի կյանքի ճանապարհներով։ Ամեն ինչ անցնում է, ամեն ինչ մնում է անցյալում։ Փոքրիկ կանգառներ, որտեղ Գուրգենը եւս կանգնեց, խորհեց ու գնաց առաջ։ Էմոցիոնալ պոռթկումները շատ արագ էլ մեռնում են։ Ժպիտներ, ծափահարություններ եւ այդ ամենի մեջ հայտնվում է նրա սերը։ Ծնկաչոք, խոստովանություն, սիրտս եմ բացել, աշխարհը ոտերի տակ, վարդերով, չգիտեմ, ինչ տես չի եղել։ Ով է անակնկալ հյուրը եւ ինչ դրական լիցքեր է նա իր հետ բերում տաղավար։ Ես ինչ լավ անակնկալ եք մտածել։ Ստեղծագործական, բարի գալուստ, շնորհակալ ենք ձեր ներկայության համար։ Նամակ, որի մեջ մեծ խոստովանություն է, իսկ ով է նամակի հեղինակը։ Ներկայ եմ եղել քո Երևանում կայացած բոլոր համերգներին։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22-ն անց 30-ին։